Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, Սուրեն Շահվերդյան. Ողջույն Դավիթ, ողջույն երկիր, ողջույն հայեր. Ուղևորվում ենք Լենինգրադյան փողոց, այնտեղ մեզ մեր կոլեգան է սպասում. Էպիկենտրոն լրատվական ծրագրի մեկնաբան Էմմա Կարապետյանը. Գնացինք, Դավիթ. Գնացինք. Visage Color Professional Մազիներկեր. Այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ է։ Visage Color. Ընտրիր քո գույնը։ Արմար, համտեսիր տարբերությունը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկամբ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Visage Color Professional Մազիներկեր. Այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ է։ Visage Color. Ընտրիր քո գույնը։ Էմմա, ողջույն. Ողջույն. Կոլեգա, ինչպես է տրամադրությունը? Շատ լավ. Պատրաստվել եք առողջության մեզ ընդունելու համար։ Էմմա, այս աստիճաններ ուր է տանում, տանիք։ Այո, տանիք են։ Ես օրինակ, երբ որ երեխայի մեր տանիքում հաճախ է լինում, երբևիցե բարձրացել եք։ Իհարկե, մենք ենք երեխա եղել։ Բարձրանալ։ Բանալի մեզ մոտ է, բայց արդեն դժվար կլինի բարձրանալ, բայց փոքր ժամանակ շատ ենք բարձրացել։ Հիմա արդեն չեք բանար, այնտեղ կառուցել է, մանսարդ-սարք է, ձեր տարածքն է, չէ՞, վերջին հարկն է։ Շենքին է իրականում, չեմ ասոր չենք սարքել, բայց հիմա արդեն չենք էլ բարձրանում, ինչ-որ վերանորոգման հետ կապված հարցերով ենք բարձրանում, բայց հիմա արդեն չէ։ Կանք։ Համացեք իհարկե։ Կատում եք դուրը, թե նորմալ է։ Չէ, արդեն չի կատում, կատում է, դա է հենց ասում, որ վերանորոգել ու այլևս չի կաթում։ Հա, բայց կարող եք ընդլայնվել, չէ՞, մենք մեր հայերի մշակույթի մեջ կա։ Մենք սիրում ենք, այո։ Բաց պատշգամբը փակել, առաջ տալ մի քանի մետր շենքից ավելի, քան կա մի քանի հարկ բարձրանալ վերև։ Ու էսթետիկ առումով ամեն ինչ փչացնել։ Չէ, չենք մտածել։ Սեփական հարմարավետության հաշվին։ Այո։ Հիմա այս թաղամասում այս տանն եք ծնվել, մեծացել։ Այո։ Այս բակում խաղացած ավտոտնակների այնտեղ չկա խաղալ։ Այն ժամանակ այդքան չկային ավտոտնակներ։ Այո, միշտ այստեղ ենք ապրել, տատիկիս, պապիկիս տունն է սա։ Լավ, դե սկսեք ներկայացնել ձեր տուն։ Գիտեք, չէ՞, մեր հաղորդման բովանդակությունը։ Դուք ներկայացնում եք ձեզ, ձեր տունը, ես էլ փորձում եմ պարզել էլ ավելին ձեր մասին և ձեր բնակարանի մասին։ Լավ, տեսնենք ինչ կփորձեք ես անգամ ավելին պարզել։ Ավելին պարզել, հա, միանգամից հարց առաջացավ ինձ մոտ, նրանից դուրս գալուց առաջ, սա այն հայելին է, որտեղ վերջին այսպես շտրիխներն եք կատարում և խոսում եք ինքներդ ձեզ հետ, թե ինչքան գեղեցիկ եք այսօր կամ այսօր ոչ այդքան գեղեցիկ եք, ինչ է տեղի ունենում այստեղ։ Այո, այո, միշտ այդ դիալոգը կա, միշտ անհաշտ եմ հայելու հետ։ Այո, միշտ չի, որ այդքան հաշտ եմ։ Ոնց պիտի այսօր եթեր դուրս գան բան, հա։ Չէ, եթերի հետ կապված չէ, առհասարակ, հայելու հետ ինձ թվում է, չգիտեմ, հաշտ լինելը մի քիչ դժվար է։ Գիտեք եմ ալ, տրամադրությունից է կախված, եթե ձեր տրամադրությունը բարձր է, դուք սկսում եք, ձեր ինքնագնահատականը բարձրանում է, դուք ասում եք, այ, ես ինչ լավն եմ, ես ինչ գեղեցիկ եմ, ես ինչ հաճելի եմ, ես ինչ խարիզմատիկ եմ, օրինակ ես այսօր այդպեսի տրամադրության մեր երվի ատնասը, բայց բարձավի իմոտ պետք է գնա։
ինձ։ Ես թվում է չի, մենք մեզ ինչ-որ գովենք, եկեք թողնենք դա ուրիշներին։ Հա, այո, համեստ լինենք։ Այո, բայց այսօր էպիսի դար է, որ համեստ լինես, քեզ չեն լսի, եթե այսպես post չանես ցանցերում, չես նկատվի, լայքեր չստանաս, տրամադրությունը չի բարձրանա, ինչ-որ շատ ընդունում։ Չէ, չէ, շատ վատ է լայքերով տրամադրություն որոշել է, մանավանդ ես շատ պասիվ եմ հիմա սոցկայքերում, շատ պասիվ չեմ, բայց համենայն դեպս իմ տրամադրությունը կախված չի որևէ լայքից, որևէ սրտիկից եւ այլն։ Տրամադրությունը կախված է, որ ձեր անվանմամբ նվեր են տալիս, տոնացարը խաղալի, քրտներք ասեք։ Այո, սա խորհրդանշական նվեր է, ընկերուհիս նվիրել, որ շուտով հուսով եմ նոր տուն ունենամ, իմ տունը ու տեղափոխվում այնտեղ։ Իսկ այստեղ ծնողների հետ եք ապրում։ Այո։ Ամուսնացած չեք։ Ոչ։ Դեռ։ Ոչ։ Դեռ։ Բայց պատրաստվում եք։ Երևի հա մոտ ապագայում։ Հա։ Ձեր տղամարդը ձեզ եթերում է տեսել առաջին անգամ։ Մենք ենք հանդիպել եթերում առաջին անգամ։ Հյուր եք ավելի։ Այո։ Հələ պատմեք, պատմեք, հետաքրքիր է։ Չէ, եկեք չպատմեմ։ Չեմ սիրում այդ անձնական ինչ-որ շատ հարցերի պատասխանել։ Եկեք այդ մասը չպատմեմ։ Երջանկություն ձեզ, հսկանով սահմանափակվենք։ Հա, եկեք։ Հիմա պես պահից արդեն շատ տղաներ, ովքեր դիտում էին մեր հաղորդումը, կանջատեն։ Չէ, ոչ թե կանջատեն, կասեն, չհասցրեցինք, ափսոս։ Բայց դե իրականությունը դա է։ Ինչ պատմեմ, այստեղ հուշանվերներ են, որոնք մենք ենք բերել, մոմեր են, որը ես եմ պատրաստել, իմ ներածը ստորը։ Հռոմ, հա, հռոմում եք։ Այո, այս ամառ գոլիզե վերեցիք Հայաստան։ Այո, եւ հավերժ մեզ թողեցին հռոմում։ Հռոմը շատ եմ սիրել։ Ինչու՞։ Կեղտոտ, Երևանը շատ ավելի կեղտոտ է։ Հա, շատ հակասական քաղաք է։ Ագրեսիվ լինում են դեպքեր եւ այսպես մի տեսակ, չգիտեմ, ես փոքր քաղաքն եմ սիրում։ Դուք Վենետիկ եք ավելի սիրում, եթե Իտալիա։ Վերոնա։ Վերոնա, հա, չէ, Վերոնա չէ։ Վենետիկն եմ սիրում, բայց Վերոնան երևի Իտալիայում այն քաղաքն է, որ հիմն է։ Միգուցե Շեքսպիրն է պատճառը, որովհետև այնտեղ հայտնի պատշգամբը կա Ջուլիետի եւ այնտեղ է գործողությունները նկարագրվում։ Միգուցե դա է պատճառը, բայց Վենետիկ։ Չգիտեմ, ես Վերոնա ավելի սիրել, որովհետև այնտեղ միշտ բացահայտելու բան կա։ Ու քուրս բողոքում էր, որովհետև մենք միասին էինք ճամփորդում, ամռանը ինքը անընդհատ բողոքում էր, որ ես չեմ թողնում ինքը հանգստանա։ Մենք անընդհատ քայլում էինք, մենք անընդհատ ինչ որ ես ասում էի, արի մի հատ էլ մի բան էլ նայենք, ես էլ տեսնենք, են էլ տեսնենք, ինքը հոգնած էր լինում, սոված էր լինում, մենք անգամ չէինք հասցնում սնվել։ Այդպես։ Բայց պիցա ամենուր կա եւ շատ տեղերում շատ համեղ պիցա է։ Հա, իհարկե։ Հա։ Դե չասեցի սոված էինք մնում, բայց ուզում եմ ասեմ անընդհատ բացահայտելու բան կա ու անընդհատ զարմանալու բան կա, դրա համար ես հռոմն եմ։ Ձեր քույրիկը այնտեղից մեզ լսում է եւ ժպտում է, բայց չի ցանկանում միանալ մեզ։ Գնաց հեռու, որ չնկարենք։ Քույրիկ, ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Դուք նույնպես հեռուստատեսում եք։ Ոչ։ Լավ։ Ոչ մի առնչություն չունեմ։ Առնչություն ունես մի քիչ։ Մեդիադաշտի հետ առնչություն ունի, բայց կադրից այն կողմ։ PR մասնագետ եմ ես։ Ու ուզեմ թե չուզեմ լրատվամիջոցների հետ առնչություն ունենում եմ։ Բայց մեկ ձեր քրոջ այսպես ոչ։ Ինքը միշտ ասում է, որ էջերը առանց տանելով։ Ինքը միշտ ասում է, որ չեմ զբաղվում, բայց ինձ թվում է, ինչ որ չափով ամեն դեպքում զբաղվում եմ, որովհետև միշտ խորհուրդ տալիս եմ։ Ինչ անի, հա։ Եթե ինչ որ հրաապարակում ուզում անի, ասում եմ, ի՞նչ երաստության դնի։ Արդյոք ո՞րն է ակտուալ այս ընթացքում։ Որ ժամին փոխանեն։ Փոքր խորհուրդներ երևի։ Հա։ Օրինակ, մենք էլ շատ հաճախ մեր կայքում եւ մեր էջերում Facebook-յան, Instagram-ի, իդեպ տեղին է հիշեցնել եւ ձեզ եւ հեռուստադիտողին, որ այս հաղորդումը եթեր գնալուց անմիջապես հետո կարող են դիտել այցելելով chain.spasum.am կայքը, կարող են մեզ հետեւել մեր Instagram-յան էջում, Telegram-ում, նույնիսկ TikTok-ում։ Ինչ անենք, որ շատանա էլ ավելի առաջ գնա։ TikTok-ը հնարավորինս։ TikTok-ը հենց։ Այո, ես կարծում եմ, որ TikTok-ը ակտիվացնելը շատ լավ գաղափար կլինի ձեր հաղորդման համար։
Որովհետև այս պարակը, այս պահին ամեն դեպքում այնտեղ բավականին նոր տենդենսներ կան, որ կարելի է հետևել եւ տրենդներ։ Բավի ակտիվ ասեք մեր TikTok-ը։ Բայց մի բան ասեմ, ինձ թվում է ձեր հաղորդումը կարիք չունի հավելյալ ակտիվության, որովհետև այն բացառիկ հաղորդումներից է, որ արդեն տարիներ շարունակ էկրանին է ու շնորհակալություն հիմա ես կհալվեմ կամ ասես թևեր աճեցին։ Շատ օբյեկտիվ եմ ասում։ Շնորհակալություն, շնորհակալություն, բայց այնուամենայնիվ ես տեսնում եմ, որ լայքերը ոչ այդքան շատ են, այսպես տեսնում ենք, որ շատ մարդիկ են դիտում, մտնում եւ այլն, այո։ Հա, այդպեսի գաղտնիքներ կան, որ սթորի ես դնում, այդպեսի բան կա, չէ՞, սթորիները նայում են ենթադրենք 1000-ից 2000 մարդ, բայց եթե նկար ես դնում, այդ նկարը կարող է 500 հոգի լայքի կամ հա, այդպես, հա, ոչ տեսնեն ով ում հավանեց եւ այլն, չէ՞։ Այո, ինձ դնում ենք այդպես։ Լավ, ես անտած ձեզ ընդհատում եմ, շարունակեք ներկայացնել։ Որտեղ է գերը, ինչ է կարը։ Եվ այլն, դες ինչ կա, հա մոմը, որը ես եմ պատրաստել, որոշել եի, որ պետք է մոմ պատրաստեմ։ Դուք մոմ եք պատրաստում։ Սա ձեր արտադրանքն է։ Այո, բնական է, իդեպ ինքը պարաֆինով չի, սա հա վառել եմ դրա համար։ Ոչինչ, ու սա եմ պատրաստել։ Չգիտեմ, ուղղակի որոշել էի արեցի արտադրություն բացելու։ Չէ, չէ, չեմ ուզում, որովհետև ոչ, որովհետև շուկան շատ փոքր է ու այս բիզնեսը բոլորը անում են համարյա։ Իտալիա կտանեք ձեզ հետ։ Գնանք առաջ, հա։ Գնացինք։ Դե եթե հաճախ գնում եք, կարող եք նաև տանել ձեզ հետ Իտալիա։ Ահա։ Ում են նվիրվել ծաղիկները, գեղեցիկ։ Ծաղիկները իրականում բոլորիս են նվիրում, ինձ էլ, մամայիս էլ, քրոջս էլ, բայց սա քրոջս ծաղիկներն են։ Իր ծննդյանը արդիվ են նվիրել, մի քանի օր առաջ էր ծնունդը։ Սա իրենն է։ Մենք ձեր հյուրասենյակում ենք։ Հյուրասենյակում, ճաշասենյակում, այո։ Դեռ պատմեք, ինչու գնացիք հեռուստատեսիա։ Ընդհանրապես ինչ կրթություն եք ստացել։ Առաջին մասնագիտությամբ լեզվաբան եմ, Բրյուսով եմ գնացել, միջմշակութային հաղորդակցության ֆակուլտետ։ Ես անգամ չգիտեի, որ այնտեղ բաժին կա ու պիտի ընտրեմ լրագրություն, քաղաքագիտություն, ቱրիզմ։ Ես չգիտես ինչու որոշեցի լրագրություն, իրականում սիրել եմ միշտ հեռուստատեսությունը, բայց այդ ժամանակ չէի մտածում, որ հենց հեռուստատեսություն, որոշել էի լեզու սովորել, հետո կգնայի կաշխատեի, մի քիչ հետո ամերիկյան համալսարան։ Այդպես, ավելի շատ լեզուներ։ Հետո որ ընտրեցի դրա դրությունը։ Այդ մանկապատեզում եք խաղել, որ խաղում եք, դուք այսպես ասում եք, ես հաղորդավար եմ։ Ահա, ես ձեզ այդ խաղերի մասին հիմա կպատմեմ, ուրեմն երբ փոքր էի, հանդեսներ էի կազմակերպում մեր թաղի երեխաների համար, այդ պահին ինչ գիրք ձեռքիս տակար, պոեզիա, հիմնականում Շիրազ էր, այնտեղ մայրիկը ժողովածու էր, ու ես բաժանում էի բոլորին, թաղի երեխաներին, իրենք, ես հիմա մտածում եմ, ինչի համար են իրենք տենց պատրաստական, որոշել, որ պիտի մասնակցեն, աղջիկ տղա կապչուն էր, բոլորը պատրաստ, սպասում էին, հանդես էին գանում, ամենը մեկը իր մասը անգիր գիտեր, ես հաղորդավարն էի ու համ էլ կազմակերպում էի այդ ամեն ինչը, ու այդպես շատ լավ էր անցնում այդ համերգները, բայց երևի այդ հաղորդավարությունը այդտեղից ինչ-որ սիրել եմ, բայց թողել եմ, սիրել եմ ու թողել եմ, չեմ խորացել։ Հետո արդեն պատահաբար գովազդը տեսա մաս մեդիա գիտակրթական կենտրոնի, երբ մտածում էի արդեն ամերիկյան համալսարանի մասին ու գնացի փորձելու, իրականում ես այդքան լուրջ դրամադրված չէի, բայց հետո գնացի տեսա լուրջ մարդիկ էին այնտեղ, հանրայինի նախկին ղեկավարությունն էր եւ շատ հայտնի դեմքեր էին ու շատ պրոֆեսիոնալ, որոնցից իդեպ ես շատ բան եմ սովորել։ Այդպես 2 տարի հանրային հեռուստաընկերություններ եւ Երևանի պետական համալսարանը համատեղ ծրագիր էին իրականացնում եւ ավարտեցի մագիստրատուրան ու հենց ուսանելու տարիներին, երբ հանրայինում էի պրակտիկայի, այդտեղ առաջարկ ստացա արդեն աշխատանքի, գնացի ուրիշ հեռուստաընկերություններ այնտեղ, ու այդտեղից սկսվեց, գնացել էի որպես լրագրող, հետո 1.5 ամիս հետո ես եթերի փորձ ընդհանրապես չունեի, պրոբաներ իհարկե անում էինք եւ իմ շատ սիրելի Սուսաննա Ալեքսանյաններ խոսքի տեխնիկայի վարպետը ձայնը դնում էր, հա, այո, բի բե բա բո բո, հա, ձայնը դրել էր, բայց եթերի փորձ չունեի, առավել եւս ուղիղ եթերի, բայց խմբագիր էս եւ ներկայիս տնորենը առաջարկեցին ինձ, որ լուրեր բարեմ, ես իհարկե մեժեցի, ես իրում եմ ամեն ինչ շատ լավ անել, ես գիտեի, որ դա լավ չեմ անելու, բայց իրենք չլսեցին ընդհանրապես, ես լուրեր թարգման եմ, ինչ անեք, թարգման եմ, այդպես եթերից օրը հիշում եմ, իմ համար ահավոր էր, մյուսները ասում էին, որ նորմալ է, շարունակվեց, իհարկե ավելի շտկվեցի ու հղկվեցի,
Բայց եթերից հետո լացում էի, որովհետև դա ինձ համար ստրես էր ու ահավոր էր։ Ոչ մի այդպես չի, չէ։ Չէ, լարվում եք, եթե դուք գործում։ Ոչ թե լարվում եմ, այլ պատասխանատվության լարվում միշտ կա։ Չէ, լարված չեմ։ Ֆորմատը մի քիչ ուրիշ է, հա, ձեզը չի հանգիստ է, հա, ֆորմատը ուրիշ է։ Չէ, չեմ լարվում, ուղղակի պատասխանատվությանը զգացումը կա, որ ուղիղ եթերա ու ամեն ինչ կարալի ու իրական համալիշի ու ուղա։ Չէ, որպես կոլեգա գոնե խնայեք ինձ։ Շատ լավա, շատ լավ, խնայեմ եմ, դե պատմեք մեզ, ճիշտ է, որ Բրյուսելում ուսանողական կյանքը անհետաքրքիր է, որովհետև տղաներ չկան առանձնապես, աղջիկներն են շատ, հա, այդպես է։ Ոչ, ոչ, այդպես չի, նայես քո հետաքրքրությունների շրջանակը, չէ, ով ասեց, որ տղաներն են հետաքրքրացնում։ Չէ, դե եթե այդպես ավելի հետաքրքիր։ Մենք տղաներ ունեցել ենք կուրսում ու շատ մտերիմ էինք, հա, քիչ էին, երևի 100 հոգուց երևի մի 10 տղա լինեին կամ չէ, հա։ 7-10 տղա։ Այո։ Չէ, շատ հետաքրքիր էր այդ տարիները։ Աղջիկների մեջ ընկերություն լինում է։ Իհարկե, իհարկե, շատ մտերիմ, չէ, չէ, կա, շատ մտերիմ ընկեր։ Ես գիտեմ, որ դուք ուղղակի եք հարցը տալիս։ Չէ, ես գիտեմ, որ չկա։ Իրոք, չէ, այդպես չի, ես շատ լավ ընկերներ ունեմ։ Ես գիտեմ, որ գեղեցիկ արտաքինով աղջիկները միշտ իրենց կողքը նախընտրում են տգեղ աղջիկ լինի։ Տգեղ աղջիկներ չկան։ Հա, ճիշտ է, այո, հա։ Այո։ Տգեղ չէ, տգեղ չկա։ Ես էլ եմ այդ կարծիքին, այո։ Շատ խմել եմ։ Չէ, շատ շատ լավ ընկերներ ունեմ, մինչև հիմա շփվում ենք։ Այո, ներքին գերեզմությունն է ամենակարևորը, որպես կապակը մի կողմ ենք։ Հիմա այնքան հեշտ է այդ ոչ ներքին գեղեցկությունը ստանալ։ Ինձ թվում է լավ։ Հա, իմիջով։ Իհարկե, շատ հեշտ է։ Այնպես որ նկարով գնում ես պլաստիկ վիրաբույժի մոտ եւ ասում ես ինձ այսպեսին սարքեք կամ այնպեսին։ Դուք դա չեք ընդունում։ Չէ, այնպես չի, որ չեմ ընդունում, եթե ինչ-որ մեկ անում ու իրեն այդպես կոմֆորտ է, նորմալ է, ինչ-որ շտկումներ կարելի անել, բայց ինքս չեմ արել, դեռ կամ չգիտեմ։ Դեռ, կարի դրա կարիք չունեմ։ Շնորհակալ եմ, բայց ի՞նչ մասն է խոսքը։ Գիտեմ, մի օր ինչ կլինի։ Անդադ խոսում ենք, չեք ներկայացնում, ինչ ունեք ձեր տանը։ Հա, ունենք նկար, շատ սիրուն։ Նկարը ես եմ գնել, նկարչուհին իմ ուսուցչուհին է եղել, տեսել եմ, հավանել եմ, որոշել եմ, որ մեր ինտերիերին կսազի ու գնել եմ։ Եվ նա դրա արդյունքում բարձր գնահատեց ձեզ։ Չէ, ինքը վաղուց արդեն ինձ չէր դասավանդում, ես նոր եմ, վերջերս, չէ, վեր, նկարչության ուսուցչուհի է։ Ու ես քաղաքային պատկերները միշտ սիրել եմ ու համեն մի քիչ ռոմանտիկ ինչ-որ էլեմենտ մեր կան մեջ։ Բա ձեր տանը գինարբուկներ, հավաքներ, այսպես հյուրեր շատ են լինում, թե հյուրեր շատ են լինում։ Կովիդը իր գործը արեց։ Չէ, հյուրեր շատ են լինում։ Մեր բարեկամներն են հիմնականում լինում, ընկերներիս հետ այդքան շատ տանը չենք հանդիպում, որովհետև բոլորս աշխատանքից հետո ենք լինում, հոգնած ենք լինում ու ինչ-որ մի տեղ ենք հանդիպում։ Երկան ակումներում։ Չէ, ակում չեմ սիրում, ինձ թվում է ծերացել։ Ինչու՞ չեք սիրում։ Չէ, ակումներ չեմ սիրում։ Մենք Ռոմում չգնացիք ակում։ Չէ։ Ոչ, մենք մշակութային կենտրոններ ենք գնացել։ Հաստատ թե թատրոններ, հա, հա, շատ, շատ, հա, ես թատրոն շատ եմ սիրում։ Թատրոն, կինո։ Եվ ինչ կա մեր թատրոններում։ Մեր թատրոններ կան։ Հա, հետաքրքիր ներկայացումներ կան, ինձ միշտ գալիս է մեյլ նոր ներկայացումների, ես անընդհատ նայում եմ, որ իմ գրաֆիկին համապատասխանի ու կարողանամ հարմարացնել նաև։ Հիմնականում վերջին ներկայացումը եղել է, ասեմ, Գոյի թատրոնում, Կուկարաչա էր, ոնց որ, բայց ես ավելի շատ սիրում եմ Կուկարաչան, դա Սունդուկյան թատրոնում է, Բլեք բոքսը։ Հա, Գոյի Սունդուկյանի մի կողքի հատվածով, հիմա կողքի հատվածով ենք մտնում։ Սունդուկյանի չորս թարգում է, իսկ Կուկարաչան դուք տեսել եք։ Հա, Սունդուկ Ուղղակի Սունդուկյանի գլխավոր մուտքով չենք մտել։ Այո, կողքը։ Բլեք բոքսը փոքր բեմ։ Դրանից առաջ Գոյում էլի եղել եմ, կողքի մուտքով է եղել։ Հա, վերջինը դա եղել, բայց շատ սիրում եմ դրամատիկականի ներկայացումները ու կամերայինի։ Կամերայինը մի քիչ ժամանակակից շնչով է, դրամատիկականին էլ սիրում եմ հատկապես, որ հա, Գցեք։ Դե, շարունակեք ձեր գրքերն են։ Այո, մեր իմ գրքերն են։ Այստեղ են գրքեր, մեր գրքերի երևի շատ փոքր մասն է, այն գրքերն են, որոնք նոր ենք ավարտել, ընթերցելը, եւ նաեւ կան գրքեր, որոնք անգլերեն էլ կարդում ենք, ճիշտ է։ Այո, հա, այս անգլերեն գիրքը ես կարդում եմ ու հանձնում եմ։ Մենք ինչ որ գրքոտ երեկոներ ենք ունենում մեր ընկերների հետ, որ անընդհատ փոխանակում ենք, ով ինչ նոր գիրք ունի եւ այլն, ու այստեղ ընկերուհուս գրքերից էլ կա, իմ գրքերը կան, այս բանի նորը վերցրել։ Մասնագիտական գրականություն, թե՞
չգեղարվեստական հիմա, մասնագիտական, հիմա նոր մասնագիտություն եմ ուսումնասիրում ու այդ եմ կարդում։ Ցանկություն եք հերոստատեսին չեղվելու։ Մի քիչ շեղվելու։ Հոգեբանություն, հա։ Չէ, հոգեբանություն չէ, մի քիչ IT-ի հետ կապ ունի, ուզում եմ համատեղել տեսնեմ ոնց կստացվի։ Ծրագրավորող եք ցանկանում։ Չէ, չէ, project management եմ ուսումնասիրում։ Պարզ է, պարզ։ Ահա, այդ գրականությունն է մասնագիտականը, լրագրության հետ կապված այլ բան չեմ կարդում ճիշտ։ Ասած հիմնականում ինտերվյուներ եմ նայում, որոնք գործիս համար են պետք։ Ահա, այդ է հետաքրքրում ինտերվյուներն եք նայում, ումից եք սովորում ինչ-որ մի բան։ Սովորել եմ այն ժամանակ, հիմա ժամանակի առումով, ժամանակը սկան որ մի քիչ սահմանափակա, շատ չեմ կարողանում հետևել։ Վերջին հարցազրույցն այլ եմ Պուտինի հարցազրույցը, Զելենսկու հարցազրույցը եւ Ալեքսեյ Նավալնի մահից հետո ինձ հետաքրքրեց, կարդացի Դուդի հետ, նայեցի Դուդի հետ իր հարցազրույցը, այդպես հիմնականում արդեն ինչ-որ քաղաքական բաներ եմ նայում, որովհետեւ դա աշխատանքի համար պետք է ու նաեւ ինձ է հետաքրքիր։ Ժամանցային գրեթե չեմ նայում։ Բարձր։ Իսկ կա ձեզ համար էտալոն, հա, այդ հարցում ով է լավագույն հարցազրույց վերցնողը։ Դե չէ, տեսեք, հիմա ասենց անուններ կարող եմ թվել, Լարի Քինգ, Պոզներ, Դուց եւ այլն, որոնց մեծ խորհուրդ էին տալիս հետեւել, նայել Սապչակ եւ այլն, բայց հիմա այդքան շատ չեմ հետեւում եւ ես չեմ սիրում հետեւել, որ օրինակ վերցնես այդ մի քիչ։ Դու կոնը պիտի ունենաս։ Դու կոնը պիտի փորձես, չեմ ասում համեմատեմ ինձ ինչ-որ Պոզների հետ եւ այլն, մանավանդ որ իմ ժանրը լրիվ այլ է, բայց կարծում եմ հա դու կոնը պիտի ստեղծես, որովհետեւ հաստատ Պոզները չի նայել ինձ առաջ, տեսեք ով ինչ ժեստ արեց, որ ես էլ պենսան եմ, որ խելացի Երևան, չէ, չկա այդպեսի բան։ Լավ, մենք նվերներ ենք վերել, գնանք դեպի խոհանոց, հանձնենք եւ կշարունակենք մեր զրույցը։ Լավ, համաձայն եք։ Իհարկե։ Գնացինք։ Գնացինք։ Լաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կեչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնացում է ախորժակ։ Սլաբադա բուսաուղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը եւ օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ստրոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտ գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս օգտվել, սիրով ներիգում ենք։ Շատ իդեպ մենք օգտվում ենք։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ծավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ եւ բույր կտա յուրաքանչյուր թխվածքի, նաեւ կարող է լինել շատ համեղ ըմպելիք։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ համեղ, իսկ ամենակարևորը որակով։ Կարքախոսը հիշում եք Մարանիկին։ Իհարկե, ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ Մարանիկ։ Բրավո, սիրով նվիրում եք։ Շնորհակալ եմ։ Amaro Group-ը առաջարկում է բարձրակ բնական հումքով պատրաստված գազավորված ըմպելիքներ։ Armar լիմոնադներն իրենց համային ներբերանգներով, զովացնող եւ կենարար ուժով կգողացնեն անգամ ամենակմահաճ սպառողին։ Armar, համտեսիր տարբերությունը։ Փորձենք։ Որ համով։ Լայմի համով կցանկանաք։ Ահա, դե փորձենք։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Էմա, դուք ձեր մազերի գույնը փոխում եք։ Այո, հաճախ։ Ձեզ եւ այն կանանց, ովքեր ցանկություն ունեն մազերի գույնը փոխել, խորհուրդ եմ տալիս փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ քալերի մասին է։ Այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած։ Իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Ուհ, շնորհակալ եմ շատ։ Սիրով նվիրում ենք։ Էմա, շարունակենք։ Շարունակենք։ Մենք գտնվում ենք ձեր խանութում։ Ուհ։ Ուսամ այս վարդերը ձեզ են նվիրել։ Հա, այս, այո, սա արդեն ինձ են նվիրել։ Նվիրել են։ Սահմանափակվենք այսքան։ Նվիրել են։ Ո՞վ է նվիրել, կապ չունի, կարող են նվիրել։ Կարևոր է նվիրում են, հա, ցաղկնա միշտ հաջողի։ Ուհ։ Կարող եք խանութային հաղորդում բարել։ Ոչ։
Որովհետև խոհանոցում հմտությունները շատ սահմանափակ են։ Ես հիմնականում ինչ-որ աղանդեր եմ պատրաստում կամ թեթև բաներ եմ պատրաստում։ Սկես ուրը, սկես սարը։ Հա։ Այո։ Ասում են ոչինչ, կսովորեք։ Դե լավ, իրականում սովորելու ինչ կա, հիմա ամեն ինչ հնարավոր է գտնել, ոչ թե պատրաստի նկատի ունեմ, այլ YouTube-ում ուղղակի ինչ ուզում ես գրում ես և ստանում ես բաղադրատոմսը։ Այդտեղ շատ հաճախ, շատ լուրջ մարուկներ չեն ասվում, որպեսզի անհամ լինի և ընտանիքներ կանդվեն։ Ընտանիքը միայն սննդի վրա էր հիմնված։ Չգիտեք որ ճանապարհը դեպի տղամարդու սիրտը։ Դա կարծում եք ակտուալ է հիմա։ Միշտ ակտուալ։ Այո։ Ես կարծում եմ չկա այնպիսի տղամարդ, որ դեմ կլինի, որպիսի իր կինը երեկոյան կամ ոչ միայն երեկոյան տանը պատրաստի համար և ձևավորի մի մշակույթ, որ ընտանիքը հավաքվում է սեղանի շուրջ, միասին ճաշում են։ Չէ, ես կողմ եմ դրան, իհարկե դա շատ լավ է, բայց դա միակ այդ չափանիշը չի էլի կարծում։ Իսկ որոնք են այն չափանիշները, որը կարծում եք, որ հիմա ավելի կարևոր են և կարևոր են։ Իհարկե ավելի կարևոր բաներ կան։ Հա, իհարկե։ Ամենակարևորը ներդաշնակությունն է, փոխադարձ հարգանքն է, նայած զույգը ինչ առաջնահերթություն է սահմանում, էլ ինչն է իրենց համար կարևոր։ Միգուցե հենց սնունդն է ամենակարևորը, չեմ կարող ասել էլի, ես բոլորի փոխարեն չեմ կարող պատասխանել։ Դուք ձեր փոխարեն եք պատասխան, հիմա ես հասկացա ինչն է կարևոր։ Ներդաշնակությունը, միմյանց հասկանալ, իհարկե, հոգատարությունը, պատասխանատվությունը, դրանք շատ կարևոր են։ Կրվեք միայն հետևյալ հարցի շուրջ, մեկնեք Իտալիա թե Ֆրանսիա։ Ձեր ասածը իդեալական տարբերակն է, բայց իդեալական երբեք չի լինում։ Եվ այդ դեպքում միշտ զիջեք ձեր ամուսուն, որովհետև նա միշտ տաք երկրներից ես կտա։ Ապագա ամուսին։ Ես դեմ չեմ ուզում ընդունել։ Պատմեք այս ամենի մասին, տեսնենք որտեղ եք եղել և որ երկիր կրկին ու կրկին կգնաք։ Կրկին, եթե հասցնեմ, գնալ եմ բոլոր երկրները, որտեղ կուզեմ լինել, նորից կարող եմ սկսել։ Բոլորը իմ մագնիսները չեն, այսինքն բոլոր տեղերում ես չեմ եղել, սա տեղերել եմ Ֆլորենսիայից, Իտալիայից, Ռիգայից մի քանի տարի առաջ, այնտեղ եմ, այն եմ թվարկում, որտեղ որ ես եղել եմ։ Ինչ, Լատվիայում, ուղղակի ճամփորդում էի, 4-5 տարի առաջ։ Քուրիկ ունեի ընտանիքում։ Հա, այդ Բալթյան երկրները ինք գնացել, Էստոնիա, Ֆինլանդիա ու Լատվիա։ Այդպես, բայց ամենաշատը Լատվիան եմ հավանել։ Իսկ Լիտվա գնացիք, Լիտվան։ Չէ, Լիտվա չհասցրինք, չէ, Լիտվա չհասցրինք գնալ։ Հունաստանում ենք նախորդ տարի եղել, Իտալիա։ Դե այստեղ կա Եգիպտոս, քույրս դիտապ ավելի շատ է ճամփորդում աշխատանքի վերումով։ Ինքը համ էլ դասախոս է ու միշտ ինչ-որ սեմինարներ են լինում ու ինքը գնում է, ակտիվ մասնակցում է ու մագնիսների մեծ մասը իրենն է։ Եվ այս տարի ընտանիքս Վիեննա էր գնացել ու նաև Գերմանիա, ես էլ պիտի իրենց միանեի, բայց չհասցրի, որովհետև ինչ-որ քննական ժամանակահատվածի հետ համընկավ ու չկարողացա գնալ, ես արդեն ոգևորված գոնե մի քանի օրով միանում էի իրենց, բայց չկարողացա գնալ, բայց ես էլ այստեղ հանգստացա առանց իրենց, այդպես։ Հաղորդումը նայել են իրենք։ Գիտեմ, ասել եմ իրենց, չէ, դե դա պատառումով չեմ ասում։ Հասկացա, ասում եք հանգստացա իրենցից։ Չէ, իրենք ինձնից հանգստացան, ինձ փոխանցում։ Հիմա ես կարծում եմ դուք կշրքի կարիք չունեք տանը ձեր կազմվածքի հետ կապված, որը խնդիր չունեք և ավելի շատ երևի ունեք, որ քաշ ավելացնեք մի փոքր, թե դուք։ Ես կարող եմ կրայել դուք քանի կիլո եք։ Փորձեք։ 44։ Չէ, լավ, չէ։ Այդքան 49 համարյա։ Հա, կոշիկները հայֆի չի արել։ Հիմա մի հատ կկանգնեմ, տեսնեմ ճիշտ եմ գրում, 49։ Այս կոշիկ, չէ, 49-ը չի, իրականում ավելի քիչ է, բայց կոշիկներով։ Բայց ինչ եք ասում։ 49-ը։ Դե եթե ձեզ հետո քիչ է, այս կոշիկը։ Հետո քիչ է։ 1.5 տեսակ։ 48։ Պարզապես շատ չսխալվեցի։ Իսկ կարող եք գրել ես քանի կիլո։ Դուք 60-ից 70։ Բայ, ինչ լավ եք։ 80-ից 90։ Չէ, ճիշտ իմ քաշը պետք է լինի 78, բայց 83 եմ կարծեմ հիմա։ Հա, ճիշտ է, 83։ 5 կիլո ավել եմ իմ քաշից։ Պատճառը քաղցած սպասում են հաղորդումն է։
Ես ես սիրով կհյուրընկալեի, եթե շատ համեղ պատրաստել կարող ունեի։ Լավ, կա խանութում մի բան ինչի մասին կցանկանայիք խոսել։ Չեմ կարծում, ճիշտ ասած, ինչ որ հետաքրքիր։ Որքան եք կապված ձեր տան հետ ընդհանրապես։ Հենց հաղորդման ամենասկզբից ասեցիք, որ ցանկությունն եք դուք ձեր տուն ունենալ, առանձին ապրել։ Չէ, ոչ թե իմ տուն ունենալ, առանձին ապրել, այլ առհասարակ ունենալ իմ տունը, իմ անկյունը, էլի։ Ձեր ապագա տրամադրի հետ արդեն պլանավորում եք այդ ամենը։ Այո։ Գիտեք։ Բայց շատ նորակառույցներ կան Երևանում եւ կարծես ճիշտ է, թանկ են, բայց կարծես լավ պայմաններ առաջարկում են ոմանք։ Այո, այնտեղ կանգ առանք, շարունակենք երաշխական գործիքի մոտ հատկապես, որովհետև ես գիտեի, որ դուք անտարբեր չեք խոսափում եք մեզ հետ շփվելուց, ձեր իրավունքն է։ Բայց լավ կլիներ, որ դուք էլ լինեք եւ կարող եք։ Խնդրեմ, միշտ հատկապես խորհրդային ժամանակահատվածում նրանց տանը, ում տանը երաշտական գործիք կար, ասում են, ահա, իրենց տնից աղջիկ արժի ուզել։ Հա՞։ Չգիտեմ, որքան եք ծանոթ այդ կարծիքին։ Այսինքն, այո, ճիշտ դասերակցություն է տանում այդ երեխան, երաշտական կրթություն է տանում, ես այդպես եմ լսել։ Սերենատ, նվագեք, խնդրեմ։ Չէ, չէ, չեմ նվագում։ Այսինքն նվագել եմ, երաժշտական կրթություն ունեմ։ Սերենադը մի քանի ամիս առաջ եմ բերել, որ մի հատ անցնեմ վրայով, սովորեմ ու հետո նվագեմ, ոչ մեկի համար չեմ նվագում, այնպես որ ձեզ հիասթափեցնելու եմ։ Ու չէ, չեմ նվագի ամեն դեպքում, առավել ևս հանրության առջև, էլի։ Ես ամեն սիրում եմ շատ լավ անել ու հաստատ ծեր շատ լավ չի ստացվել։ Ես ստացել եմ 7 տարի դաշնամուր։ 7 տարի, այո։ Ձեր տանը միայն դուք թե ձեր քույրիկն էլ։ Չէ, քույրս էլ ջութակ։ Հա՞։ Այո։ Իսկ դուք նույնպես խոսափում եք հանրության առջև նվագել։ 7 տարի սովորում եք, որ ինչ միայն ձեզ համար նվագեք։ Դուք մեր ծնողների պես եք ասում։ Հա, այնքան են, չէ՞, այդպես ասում։ Հա, այդպես են ասում։ Ու երաշտական դպրոցը վճարով է, ձեր ծնողները վճարել են, որ դուք միայն ձեզ համար հա։ Դե չէ, մեկ-մեկ լսում են, որ պարապում ենք։ Հա, բայց այդքան հաճախ իրականում չենք նվագում, եւ ես եւ Էման, բայց շատ կարևորում ենք այդ հանգամանքը, չնայած որ ինչ որ ընթացք այդքան էլ ուզելով չենք գնացել, մեծ ցանկությամբ չենք գնացել, բայց հիմա հասկանում ենք, որ շատ ճիշտ են արել, որ մեզ ստիպել են, եւ դա շատ կարևորում ենք։ Գիտե։ Էմա։ Գնանք առաջ, ինչի մասին կպատմեք, ինչ ցույց կտաք երևի, հա, անդառնանք ֆիլմերին։ Օ, այո։ Անդադար։ Արդյոք դիտում եք ֆիլմեր կամ ինչ հեռուստահաղորդումներ եք դիտում։ Հեռուստահաղորդումներ չեմ դիտում, հեռուստացույց տանը դիտում են հիմնականում ծնողներս ու լուրերը։ Եվ հետևում են ձեզ։ Մենակ ինձ չէ, իրենք լուրեր են շատ սիրում։ Հիմնականում, բայց քեզ։ Չէ։ Իմ հավատարիմ հետևորդը տատիկս է։ Իր ամբողջ հեռախոսում իմ ֆոտոներն է եթերից։ Այդպես, բայց ֆիլմը շատ հայքում տեսնում եմ պատմում, ես ամաչում եմ։ Այդպես, ես չեմ սիրում էլ ինչ-որ դիտողություններ անում ձեր տատիկը կամ նրան։ Տատիկի համար մենք իհարկե անթերի ենք, տատիկը ոնց կարողա դիտողություն անի։ Հա, տատիկի համար մենք միշտ անթերի ենք։ Իսկ ինչ ֆիլմեր եք սիրում։ Իսկ ֆիլմը շատ եմ սիրում, հիմնականում դետեկտիվ ֆիլմեր եմ սիրում դիտել, մենք իրար հետ ենք միշտ ընտրում։ Հիմա սպասում եմ իրականում Օսկարային, որովհետև հիմնականում հետևում եմ, ինչքան գիտեմ, մարտի 10-ին ոնց որ լինելու, ու նայել եմ այդ ցանկը, ցանկից երևի այս տարի 3 ֆիլմ եմ նայել։ Մեկը Սկորսեզեի ֆիլմն եմ նայել, Դիկապրիոյի, Դենիրոյի մասնակցությամբ, The Flower Moon Killers։ Եվ մեկը ամերիկացին, եւ մյուսն էլ մյուսը որն էր, անկնելու անատոմիա, ոնց որ է դեր։ Վերջին ֆիլմերը դա են, իհարկե սիրված ֆիլմեր ունեմ, շատ ունեմ։ Իսկ դետեկտիվ ֆիլմերից ու սերիալներից էլ ոչ մի բան բաց չեմ թողել, միշտ նայում եմ ու սիրում եմ, ու հենց այդ ժանրն եմ շատ սիրում։ Եթե ֆիլմեր սիրում եք դիտել, խորհուրդ տամ ինչ ֆիլմ դիտեք, վերջերս բոլորովին դիտեցի, Լյուկ Բեսոնի վերջին ֆիլմն է, Dogman։ Լավ է։ Շատ լավ։ Եթե չեմ սխալվում, հին ֆիլմ է, չէ՞։ Չէ, անցյալ տարվա ֆիլմ է։ Լավ, դեմ շփոթում, հա, կդիտեմ, շնորհակալ եմ, կդիտեմ ոփայ։ Շատ հետաքրքիր է, շների մասին է եւ մարդու եւ շների փոխհարաբերությունների, իսկապես գեղեցիկ, շատ խորի մաստ ֆիլմ է։ Գնանք առաջ։ Գնանք առաջ։ Ահա։ Ուր գնանք, չգիտեմ։ Չգիտեմ, դուք ասեք։ Հա, նկարն էլ Մարիկիս են նվիրել, իր աշակերտներից են նվիրել, մամաս Դասատյան։ Ինչ է դասավանդում։ Դպրոցում մաթեմատիկայի ուսուցչուհի է։
Բայց եթե դեմքի ծերում այնպես ասացիք, որ դուք մաթեմատիկա չեք սիրում։ Չէ, այնպես չի, որ չեմ սիրում։ Հա։ Այո։ Շատ ոտ չեմ էլի մաթեմատիկայից, ոնց որ սովորաբար լինում է այդ հումանիտար ուղղվածությամբ մարդիկ, ոնց մաթեմատիկան չեն սիրում, չէ։ Ես հենց ինչ որ բան չէի հասկանում, գալիս էի տուն, տանը միշտ բացատրող ունեի։ Այդպես։ Գնացինք առաջ, ուր եք մեզ տանում, ձեր սենյակ։ Այո, սա մեր սենյակն է։ Իհարկե այս սենյակը հիմա, որ վերանորոգենք, այսպեսին չէր լինի, վարդագույն եւ այս ինտերիերով։ Բոլոր սենյակներում թարմ ծաղիկներ կան։ Ահա, մեր տանը ծաղիկներ շատ կան։ Պակաս չեն գնում։ Այո։ Եվ ճամպրուկը վարդագույն չէր լինի, եթե հիմա գնելս մեկ, հա՞։ Ճամպրուկը քուրիկին է սա, հա, հիմա արդեն ուրիշ ձևով կանենք, այսպես չէ լինի, բայց դե հիմա ոչինչ։ Այնպեսի պատճառներ, որ դուք ձեր սենյակը սկսել եք չսիրել։ Չէ, գույնեն եմ սկսել չսիրել, որովհետև ես շատ հետաքրքրվում եմ ինտերիերով, միշտ ինչ-որ բան փոխել եւ այլն, բայց հիմա նախ դրա ժամանակը չկա ու ավելի կարևոր բաներ կան այս պահին անելու։ Քան սենյակի գույնը փոխելը, հետո սենյակում ապրող կա, մենք միասին ենք այս սենյակում։ Ա եւ ձեր ճաշակները չեն համընկնում, նա ուրիշ բան է ուզում, դուք ուրիշ։ Չէ, ինքը զիջում է այդ առումով, շատ զիջող է, ինքը վստահում է ինձ։ Մենք ինչ որոշվում ենք։ Աղջիկների համար նախ եւ առաջ ամենակարևորը հագուստն է։ Չէ։ Չէ, այդպես։ Չէ, նախ եւ առաջ չէ, իհարկե ոչ։ Ինչ հագուստը կարևոր է։ Հեշտ է որոշում կայացնում, վաղ ինչ չեք հագնելու։ Ոչ։ Երեկոան է այդ որոշումը, թե առաջան արտանն եք։ Բարդ ամենաբարդ որոշումներից մեկն է, չէ՞, աղջիկների համար։ Այն հա շատ բարդ որ։ Ես չգիտեմ այդ ֆենոմենը, այդ ինչու՞մ է, բայց դա շատ բարդ որոշում է։ Օրինակ, մեր եթերի համար որոշում կայացնելը հեշտ է, եւ ինչու՞ որոշեցիք սև հագուստ գրել մեր եթերին։ Սևը սիրում եմ, սև միշտ եմ սիրել, ու չգիտեմ, ուղղակի որոշեցի։ Բայց գեղեցիկ է, ճիշտ ընտրությունը։ Այո, ես կարծում եմ, այդպես է, ձեր քույրիկն էլ է ժպտում, նայել է համաձայնություն։ Այո։ Հա, իսկ դուք միմյանց խորտ տալիս եք։ Այո, միշտ։ Այո, միշտ։ Մազերի գույնը փոխի կամ չգիտեմ, շերտներքը, սխալ շերտներքը եւ այլն։ Այդ պարագայում իրականում այդ հարցում շատ համակարծիք ենք լինում իրար հետ միշտ։ Չունեք մեզ հետ այդ։ Այստեղ ինչ որ հետաքրքիր ցույց տալու բան չունենք։ Դուք առաջ ինչ գիրք եք կարդում։ Գիրքը այնտեղ եմ դրել, որ համակարգված լիներ, հա, նոր եմ վերցրել, ընկերուհուս եմ վերցրել։ Հույն Զորբան, այդ գիրքը շատ խորուրդ տվեցին։ Հիմա երբ է ձեր մոտորը սկսում եւ ավարտվում։ Իմ գրաֆիկը շատ ճկուն է եւ ինին չի սկսում, ինչպես ընտանիքի բոլոր անդամներին է գրեթե։ Բայց շուտ եմ արթնանում, շուտը չգիտեմ, շուտը եթե 7-ն է, ես ժամը 10-ին եմ արթնանում, այդպես, նայած ինչ ունեմ, գրաֆիկս արագ գցում եմ ու անցնում գործերես, կամ դասի եմ, կամ աշխատանքի եմ, կամ արթնացակ առաջին ձեռք գցում եք հեռախոս եւ տեսնեք ինչ նորություններ կան, հա։ Այո, ցավոք այդպես է, եթե լուրերում ես, այդպես է, չես գնում քո գործը անում, փակում դնում, հետո հաջորդ աշխատանքի տորը անընդհատ այդ լուրերի մեջ ես։ Ինչի՞ իրական շատ էներգիա է տանում, բայց դե դա էլ մեր աշխատանքն է։ Ես որքանով որ գիտեմ, պետք է լուրերը հաղորդել այսպես չեզոք, չէ՞, ձեր վերաբերմունքը։ Իհարկե։ Մեկնաբանելիս չպետք է երևա եւ էմոցիաները ճիշտ են թե։ Հա, իրականում շատ ճիշտ գիտեք, բայց նաեւ մի պահ կա, քանի որ մենք մարդիկ ենք, ռոբոտ չենք, հետեւաբար լավ ու վատ լուրերը, շատ վատ լուրերը ու լավ, մենք չենք կարող չեզոք դեմքով ասել ու դա նորմալ չի, կարծում եմ։ Այդտեղ յուրաքանչյուրս գտնում ենք այդ բալանսը։ Ու հա, բայց վերաբերմունք դնել չէ, մեկ-մեկ շատ դժվար է վերաբերմունք չդնել այդ ամենի մեջ, բայց արդեն սովորում ես։ Ու մի հատ վատ բան կա, մի քիչ անգամ անընդհատ վատ լուրեր ենք, չէ, հիմա լսում։ Ընդհանրապես աշխարհում բոլոր լուրերը, որ նայում ես, ես օրինակ շատ հաճախ, ամենաշատը ինձ մոտ Euronews-ն է միացված եւ դիտում եմ, եւ այո, վատ լուրերը 99%-ն են։ Ինչու՞ չգիտես, աշխարհում շատ լիքը լավ բան կատարվում է, բայց ավելի շատ հաղորդում են վատ լուրեր, որտեղ վատ ավելի դիտվում են։ Այո, այո, վատը ավելի դիտվում է, սենսացիոն լուրերը ավելի դիտվում են, եւ հետո հաշվի առնենք, որ պատերազմներ են, ռուս-ուկրաինական, իսրայելա-պաղեստինյան եւ այլն, նոր աշխարհակարգ ձևավորվում։ Շամշանի հաջողությունը հենց դրանից է, որ Շամշանի ֆենոմենը նաեւ ու մեծ ինչ դժբախտություն տեղ ունեցավ։ Այո, ուրախ լուրեր ոչ ոք չի վերցնում վահանակը, որ ինչ-որ լավ լուր նայի, եթե ինքը այդ լուրին մասնակից չի, եթե իրան ցույց չեն տալու կամ ինչ-որ իրա բարեկամին։ Բոլորը սպասում են, որ տեսեք, ես վթար է տեսել էի, գալիս են, մի հատ էլ հետ են տալիս, որ տեսնեն այդ ինչ վթար էր, որտեղ էր։
Ես շատ ոտա, բայց այդպես։ Իրականում մի ֆենոմեն էր կա, մարդիկ հակված են դիտել վատ լուրերը ավելի շատ, քան լավ լուրերը, որովհետև իրենք շատ ավելի բավարարված են իրենց զգում, զգում են, որ իրենց կյանքը այդքան վատը չէ, ինչքան դիմացինը։ Երևի նաև դրանով է պայմանավորված, որ մեր օրակարգը, մեդիա օրակարգը լցված է այդ վատ ու բացասական նորություններով։ Այս երկրորդ ամենաշատ շրջանառվող լուրը դա 0-ներով համարանիշի վաճառքն էր, բայց ես օրինակ դա դիտարկում եմ լավ լուրա, եթե ինչ-որ մեկը այդքան գումար տրամադրում է և բյուջեն լցվում է, իսկապես լավ է, քանի հոգի ուզեն, թող մի 0 էլ ավելանա կամ եսի մինչ, մարդը տրամադրում է այդ գումարը և պետական բյուջե, դա լավ լուր է, բայց բոլորը քննադատում են, չգիտեմ ինչ-որ… Դե քննադատում են մի քիչ այլ լույսի ներքո, որ ասում են, բա որտեղից իրան այդքան փող, ինքը կարող է ավելի կարևոր բանումներ դնել այդ գումարը, քան ինչ-որ համարանիշ գնել, իսկ որ պետ բյուջե է լցվում, դա իհարկե շատ լավ է, դա ինձ համար լավ լուր է, քանի հատնարվար թող վաճառեն, ու բոլորին հետաքրքիր է ով է ինք, և թե ինչպեսի մեքենայի պետք կլիներ այդ համարները դրվեր, միստում է այն ամենայնիվ դժվար չէ, իգական սերը լինի, չէ, ինձ թվում է իգական չի, այդպես մենք ինչ քննարկում ենք, շարունակում ենք, շատ լավ կլիներ իգական լինի, բայց կարծում եմ իգական չի, չէ, դժվար, մենք չենք իգանի, եթե նույնիսկ գումար ունենայք, պետ բյուջեն չեք ուզում լցնել, գնանք հաջորդ սենյակը, հաջորդ սենյակում էլ առանձնապես ցույց տալու բան չկա, ծնողների սենյակն է, այո, դե ծնողների մասին ձեր պատմեք, մայրիկը ուսուցչուհի է, հասկացանք, ասացիք, որ մաթեմատիկան սիրում եք իր պատճառով, իսկ հայրիկը ձեր… Հայրիկս բիզնես… ոլորտից է, այո, ինչպես է նրանք ձեզ դասյարակել, ինչ չէր կարելի ու չի կարելի մինչև հիմա… Ինձ թվում է ակնհայտ պիտի լինի, ինչպես են դասիրակել, այդ իրանց դասիրակության արդյունքն է նաև ինչպես ինչ որ մենք ենք, չի կարելի ներ իհարկե եղել է, որովհետև հայրս իրոքում շատ խիստ են ժամանակ ու դրա համար մենք, հիմա այդ սերունդների հակասությունը շատ կա իմ ու ծնողներից մեջ, հայրիկիս այդքան չենք ասում, քան որ հայրիկները այդպիսին են, բայց մայրիկիս հետ միշտ վիճում ենք, որ հիմա մի քիչ ավելի ազատ են իրականում թողնում, մաման որ ծնողների հետ շփվում, ասում է, այս երեխան սենց հանում, նա նենց հանում, չեմ հասկանում ծնողները ոնց են թույլ տալիս, ասում եմ, ճիշտ են անում, օգնում են, որ անհատ ձևավորվի, չեն սահմանափակում, դուք մեզ դա չեք արել, դրա համար մենք ինչ-որ կոմպլեքսներ ունենք, բարդություններ ունենք, որից հազիվ փորձում ենք ազատվել։ Չի կարելիներ հա եղել են, բայց ինչ-որ շատ, որ ասեմ, հոգեբանության վրա ազդելը չէ բարեպաղտաբար։ Հետաքրքիր է, միշտ կարծիք կա, որ աղջիկները շատ ավելի հեշտ կիսվում են հայրիկի հետ և իրենց խնդիրները ներկայացնում հայրիկներին, բայց ձեր դեպքում փաստորեն այդպես չէ։ Չէ, այդքան չէ, այդքան այդպես չի, մենք հայրիկին խնդիրների ձերծ ենք պահում։ Ահա, որպեսի չէ։ Հա ինքը իրականում մի քիչ, հա, ինքը այդպես մի քիչ ամեն ինչ շատ խորն է ընդունում, դրա համար մենք իրեն մի քիչ ավելի զերծ ենք բանում ենք։ Լավ է, հիմա ձեր 5 տարի անց որտեղ ցանկանայիք արթնանալ և ինչ կարգավիճակում։ Չէ, չեմ կարող այդ հարցին պատասխանել, չգիտեմ։ Ինչու՞, պլանավորում։ Ես չէ, չեմ պլանավորում, որովհետև ինչ պլանավորում եմ երբեք չի լինում, անգամ մի քանի օր հետոյի, ես իմ կյանքը որ նայում եմ, ինչ որ հետադարձածք եմ գցում, ինչ պլանավորել եմ չի եղել։ Դրա համար ես շատ վախենում եմ պլանավորել, չեմ պլանավորում, ես թվում այդպես ճիշտ է ու այդպես հետաքրքիր է։ Չէ, դա այդպես պետք է ինչ-որ այն ամենայնիվ ձգտում լինի և ասենք, եթե չպլանավորեք, չեք հասկանա, որտեղ սովորեք և… Հա, իհարկե, այդ տեսլականը կա, հիմա դրա համար եմ նոր մասնագիտություն ուսումնասիրում, որովհետև մի քիչ փորձում եմ հեռատես լինել ու հասկանալ, որ գուցե ոլորտում մի քանի տարի հետո այլ անելու բան չլինի, այդպես… Լավ, իսկ ինչպիսին կցանկանայիք տեսնել մոտ ապագայում մեր երկիրը… Վայ, մեր երկիրը կուզեի նախ խաղաղ տեսնել, դա այս պահի օրակարգում է, դա շատ կարևոր է, կուզեի տեսնեի, կուզեի ապրել այն երկրում, որտեղ մարդիկ պաշտպանված են, որտեղ գործում է օրենք, որտեղ հանգիստ կարող են գալ, վերադառնալ ու ոչ թե գնալ, որովհետև վատ էր,
ու հուսով է մեր ներկայիս իշխանությունը կանի ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք ապրել այդ երկրում։ Բայց ինչու՞ միայն իշխանությունը, մենք բոլորս պիտի դա անենք։ Մենք բոլորս, բայց մենք այդ երաշխավորը չենք, չէ՞, նաև խաղաղությունը։ Մենք բոլորս գործողություններից է կախված, թե ինչպիսի երկիր կունենանք վաղը։ Համաձայն եմ, այո, համաձայն։ Իսկ երբևէ մտածել եք այլ երկրում ապրելու մասին, մտքեր եղել են։ Մտքեր ժամանակ առ ժամանակ լինում են, բայց գնալ մշտապես չեմ կարող։ Միտեղ որ չեմ եղել, հաստատ չեմ կարող ասել լավ լինելու, թե չէ, բայց ես միշտ մտածել եմ, որովհետև ես փոփոխություններ սիրում եմ։ Չնայած որ 10 տարի նույն ոլորտում եմ, բայց մտածել եմ եւ Ա ուզում եմ շատ բարեկեցիկ ու լավ երկիր լինի մեր երկիրը, ու մենք էլ ուզում եմ այս երկրում բոլորը իրենց գործը շատ լավ անեն։ Բոլոր օղակներում, որ ամեն մեկը իր գործը շատ բարեխիղճ ու լավ անի, վստահաբար մենք հրաշալի հայրենիք կունենանք, որտեղից մենք լուրերը կսկսվեն դրական լուրերից, չէ՞։ Այո։ Այո։ Ես կարծում եմ ամեն ինչի մասին խոսեցինք, կա մի բան, որ կցանկանայիք մեր հարթման միջոցով ասել ձեր հեռուստադիտողին, երկրպագուներին։ Չէ, երկրպագուներին։ Դե դուք հանրային մարդ եք։ Լուրերի հաղորդավարի երկրպագուն բորնա։ Չէ, իհարկե, վստահ շատերը նայում են, չէ՞, լուրերը։ Իհարկե, լուրերը շատ են նայում։ Այո, ժամանակ առ ժամանակ ինձ ինչ-որ ֆոտոներ, վիդեոներ են ուղարկում, որ ես զարմանում եմ։ Մեծահասակները վայ են ախ։ Մեծահասակները, հա, իրականում ինձ եթե ճանաչում են, էլ հիմնականում մեծահասակներն են։ Ու ես ճիշտ ասած զարմանում եմ, որ ոնց TV-ի եք նայում, լուրեր եք նայում դուք հիմա, որ գիտեք, ո՞ն հապաստորեն նայում են ու իրենց հետաքրքիր են։ Չէ, ինչ որ հատուկ մեսիջ ունեմ, նոր հղացի մեսիջ ես այդ երկրի մասով, այդքանը։ Շնորհակալություն։ Ձեզ։ Էմա, շնորհակալություն, մենք գնացինք։ Ձեզ եմ շնորհակալ։ Դուք ինչով եք զբաղվելու, ինչ եք անելու այսօր։ Ես մի քանի գործ ունեմ, դա եմ անելու։ Այսօր եթեր չունեք։ Չէ, երեկեր ու բաղը։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ էլ։ Թող ամեն ինչ ստացվի ձեզ մոտ։ Շնորհակալ եմ, փոխադարձ, ցտեսություն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Շնորհակալություն Էմմա Կարապետյանին եւ նրա քրոջը ջերմ ընդունելության համար։ Շնորհակալություն մեր հեռուստադիտողին, համացանցի հետևորդներին, որ հետևում են մեր հաղորդմանը։ Այսօրվա համար այսքանը։ Հա, բայց Էմման շատ բաներ չուզեց բացահայտել։ Դե նորմալ է։ Նորմալ է։ Այո։ Կոլեգաների հանդեպ մեղմ ենք վարվում, հա, Սուրեն։ Ընդհանրապես մեղմ ենք վարվում, Դավիթ։ Ձեզ հետ Սուրեն Շահվարդյանն է։ Եվ Դավիթ Վարդանյանը։